Ողջույն, ինչպես երեկ խոստացել է, այսօր անդրադառնալու եմ մի քիչ ավելի հանգամանալից։ Երեկ իշխանական քարոզչամեքենայի հատուկ պատվերով Ազգային անվտանգության ծառայության իբր գաղտնազերծմանը, թե գաղտնազերծվել է Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին II-ի եղբայր Եզրաս Սրբազանի 86 թվականին այն ժամանակվա Պետական անվտանգության կոմիտեի ԿԳԲ-ի կողմից հավաքագրվելու փաստին եւ իբր ներկայացվել էր այսպիսի տեղեկանք, որը վկայում էր, այսպես ասեմ, Եզրաս Սրբազանի հավաքագրման փաստին։ Շատ արագ համացանցում հայտնվեցին նաև նմանատիպ հավաքագրման այլ օրինակներ խորհրդային այլ հանրապետությունից։ Ամենատարածվածներից մեկը Լատվիան է, որտեղ հրապարակվել են հազարավոր նման տեղեկանքներ։ Եվ միանգամից աչքի զարնեց մի կարևոր փաստ։ Լատվիան, որ ավելի ազգայնական էր, բոլոր տեղեկանքները ռուսերեն էին։ Շատերը միանգամից ասացին, լավ, այդ ժամանակ Խորհրդային Միությունում բոլոր ուժային կառույցներում, հատկապես նույնիսկ զինվորական գրքույկներում գրագրությունը ռուսերեն էր արվում։ Ինչպես է, որ իբր Հայաստանի Պակում հայերեն է արվում։ Բայց համացանցը ամեն ինչի մասին խոսում է։ Համացանցում կա այսպիսի հսկայական մի փաստաթուղթ։ Գործակալների հավաքագրման հետ կապված 83 թվականին ԿԳԲ-ի նախագահ էր այդ ժամանակ կոչում Չեբրիկովի հրամանագիրը։ Մանրամասնություններով եւ կան հսկայական փաստաթղթեր։ Այս փաստաթղթերը այն բլանկներն են, որով պետք է այդ հավաքագրումը տեղի ունենա։ Բոլոր այս բլանկները պետք է գրված լինեին ռուսերեն, մանուշակագույն թանաքով, շատ պարզ ձեռագրով եւ անուն ազգանուն հայրանունները մեծատառով։ Ու հատկանշական էր, որ այդ հրամանագրում կա մի հավելված, որով կազմվել են հավաքագրման բոլոր այս թերթիկները։ Գրեթե ամբողջությամբ նույնն է։ Եվ թերևս Հայաստանի ԱԱԾ-ում կատարելով Նիկոլ Փաշինյանի շեֆի հրամանը արագ նման մի իբր կամպրամատ գտնել Եզրաս Սրբազանի դեմ, շատ են շտապել։ Դրա համար ամեն ինչ խառնել են իրար, որովհետև Լատվիայում օրինակ այս բլանկում եւ Չեբրիկովի հրամանագրով հաստատված օրինակում տարբերություն չկա։ Կա հայկականի հետ տարբերություն, անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան թիվ, կեղծիքում գրված է միայն տարեթիվը, այնինչ Չեբրիկովի հրամանագրով հաստատվել է ծննդյան թիվ, օր, ամիս։ Բնակության վայր չեն հիշել, չեն իմացել երևի Եզրաս Սրբազանի բնակության վայրը, դրա համար ձևակերպել են հանդիպաբնակարանի հասցեն չի նշվում։ Ու այստեղ գալիս է եւս մի հերթական կեղծիք։ Ռուսական պաշտոնապես ԿԳԲ-ի տարբերակում գրված է պարտ, կետ, պարտինս, կուսակցականությունը, որտեղ այդ ժամանակ Խորհրդային Միությունում կար մեկ կուսակցություն, Կոմկուս, եւ պետք է նշվեր Կոմկուսի անդամ է թե ոչ, բայց քանի որ դեմոկրատական, այսպես կոչեմ, Հայաստանում են ԱԱԾ պաշտոնյաներ մտածել են, որ կուսակցությունը նշել, կարող է մեկ ուրիշ կուսակցության անդամ լինի։ Այստեղ եւս մեկ շտապողականության հետևանքով խայտառակություն։ Գրված է ազգությունը, բնականաբար բոլորը ենթադրում եք, ազգությունից հետո գրվում է քաղաքացիություն, ինչպես հրամանագրում է եղել 83 թվին, բայց քանի որ շտապել են, գրել են ազգությունը, կրթությունը, հետո հիշել են, որ քաղաքացիությունն էլ պետք է գրված լինի։ Ամենավերջում այստեղ գրված է վարչությունը, բաժին, բաժանմունք։ Վարչություն, բաժին, բաժանմունք, բոլոր այս օրինակներում, բայց քանի որ Հայաստանում ԱԱԾ-ի, այսպես ասած, կեղծարարները շատ են շտապել, ուղեղներին զոր չեն տվել, որ վարչությունը որ մի գերատեսչությանն է։ Ինչպես օրինակ լատվացիները գրել են Լատվիայի Սովետական Սոցիալիստական Հանրապետության ԿԳԲ-ի երկրորդ բաժնի չորրորդ բաժանմունք։ Իսկ այստեղ ուղղակի ձեռքի հետ գրել են վարչություն, գրել են ՊԱԿ 5-րդ բաժին եւ վերջ։ Ի դեպ, հաստատված կանոնակարգով այս թուղթը զրո է, եթե դրան չկան այլ հավելվածներ, թե ինչ ընթացք է ունեցել, ինչպես բոլոր այս արխիվային փաստաթղթերում։ Բայց քանի որ շեֆի ասածը շտապել են անել, իսկ անգրագիտությունը թերևս շատ ավելի տարածված է Ազգային անվտանգության ծառայությունում, այսպիսի մուկ են ծնել։ Գիտեք, որպես ազգային անվտանգության մարմինների վերահսկող խորհրդարանական հանձնաժողովի անդամ, եւս մեկ մտահոգություն։ Երեկվա այս կեղծիքով փլուզվում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության համակարգը, որովհետեւ պատկերացրեք, այսօրվա օրենքների համաձայն, սահմանադրության համաձայն, վերջերս օրենքի փոփոխությամբ ազգային անվտանգության ծառայությունում հակահետախուզության գործառույթը ամբողջացնելու արդյունքում մեր ազգային անվտանգության մարմինները որոշեն որևէ Հայաստանի քաղաքացու հավաքագրեմ որպես գործակալ ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության օրենքով։ Ու որ մեկը կհամարձակվի նման քայլի, մտածելով, որ լավ, ինչպես կարելի է ազգային անվտանգության մի ամբողջ ծառայություն նման ծիծաղելի վիճակի մեջ դնել, ինչ եթե Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնը զբաղեցնող է, որոշել է ամեն ինչով հարձակվել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Ու Աստված մի արասցե, նման խելագարություն ապագայում այլ վարչապետերի ԱԱԾ ղեկավարների դեպքում լինի։ Իսկ ինչպիսի գահավիժում է ապրել ազգային անվտանգության ծառայությունը, մեկ օրինակ եւս։ Օրերս հարցում էի ուղարկել ազգային անվտանգության ծառայություն, թե ինչ օրենքի կետի հիման վրա է խմբագրվում ԱԱԾ օպերատիվ աշխատողների կողմից հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Սուրբ եւ անմահ պատարագը, որը հաստատել է նաեւ Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ քահանաների հետ ԱԱԾ պաշտոնյաները հանդիպել են։ Ինձ պատասխանել են շատ կարճ. ապահովելով անձի, հասարակության եւ պետության անվտանգությունը։ Պատկերացնում եք, պատարագ են խմբագրում այս ձևակերպման հիման վրա։ Այդ ձևակերպումը բոլորիդ կարող են նստեցնել բանտ ու քրեական գործեր հարուցել։ Վերջում, այսօր դեկտեմբերի 20-ն է, ավանդաբար տասնամյակներով եւ Խորհրդային Միությունից հետո էլ անկախ Հայաստանի պայմաններում ազգային անվտանգության ծառայողներ այսօր նշում են իրենց մասնագիտական օրը։ Միայն մի քանի 2-3 տարի առաջ արտաքին հետախուզության ծառայության մասին օրենքի ընդունումից հետո այն տեղափոխել էր հունվար, բայց ավանդույթ էր դեկտեմբերի 20-ը։ Ազգային անվտանգության ծառայությունը երեկ իր կեղծիքով ուղղակի խաչ քաշեց այդ ամբողջ համակարգի վրա, բազմաթիվ փորձառու մասնագետների վրա, մասնագիտական ծառայության վրա, եւ ծննդյան տոնը նշելու փոխարեն կարելի ասել գերեզմանաքար դրեց ազգային անվտանգության ծառայության վրա։ Լավ մնաց։